Բաժակյան, շնորհակալ եմ մեր հարցերին պատասխանելու ժամանակ գտնելու համար։ Իհարկե ձեզ հետ խոսելուց չի կարելի չխոսել ավականուն տեղ ունեցող Երևանի քաղաքապետարանում տեղ ունեցող գործընթացների մասին։ Մենք շարունակում ենք լսել պարգևատրումների մասին տեղ ունեցող եւ երբ որ այդ պարգևատրումները նորից ինչ-որ միլիոնների են հասնում, կլորիկ գումարներ են, հա։ Դուք տարբեր ժամանակներ խոսել եք այս խնդիրներից։ Ի վերջո, հիմա ընկալումը ո՞նց է։ Քաղաքային իշխանությունները արձագանքում են, թե պատային իրավիճակը եւ իրենք փորձում են եւ փորձելու են շարունակել այդ գործելակերպը, պարգևատրել աշխատակիցներին, երբ որ իրականում Երևանում բազմաթիվ չլուծված խնդիրներ կան, որոնց խոստումները իդեպ իրենք են տվել ավելի շատ։ Շնորհակալություն այն ժամանակահատվածի համար, երբ ծանր իրողություններ էին Հայաստանում եւ ամենախիստ սահմանափակումներն էին գործում եւ դեռևս բոլոր սոցիալական ծրագրերը չէ որ գործում էին, այդ ժամանակահատվածում Մարությանը իրականացրեց մի այնպիսի պարգևատրում, որի ծավալի չափ ես երբևէ պարգևատրում չեմ հիշում եւ նախորդ գումարման ավականիում եւ հիմա խոսքը գնում է մեկ մարդուն մեկ ամսվա կտրվածքով 2.350.000 դրամ պարգևատրելու մասին, ընդ որում մի մարդու, ով եթե ես ինձ թույլ տամ գնահատել իր մասնագիտական որակները, կասեմ, որ մասնագիտական առումով նա դիլետանտ է եւ ավելին ինքը որպես իրավաբան հայ իր խորհրդականներ միշտ փորձել է այսպես հարմարեցնել օրենքը այնպես որ հանկարծ Մարությանը խնդիրներ չունենա եւ անընդհատ Մարությանը խնդիրների է բախվել դատական գործընթացներ եւ այլն եւ այդ մարդուն այդպիսի պարգևատրում է տվել ակնհայտ է որ քաղաքային իշխանությունները իրենց խոստումները չեն կատարում այն ծավալով ինչ որ խոստացել են եւ աշխատանքներն էլ բավականին բարդ հունով են գնում։ Մենք նայում ենք, հետևում ենք մրցույթներին, մենք հետևում ենք բազմաթիվ գործընթացների եւ տեսնում ենք, որ շատ բաներ կրկնվում են։ Օրինակ շատերի աչքից վրիպեց, որ մանկապարտեզի տնօրեն է նշանակվել քաղաքապետի տեղակալի կնոջ քույրը, հա։ Իդեպ որը հայտարարությունները չէ կարծեմ անում։ Այո, որը որպես մանկապարտեզի տնօրեն համարում է, որ չափալախը, ինչպես ինքն էր գրել, դա ինֆորմացիան փոխանցելու միջոց է։ Բայց սրա, այսինքն ինքը ամեն ինչ կարող է գրել, ես բնականաբար այդ կնոջը որևէ մեղադրելու բան չունեմ։ Բայց երբ այս իշխանությունները անպագորգոր հայտարարություններ են անում, թե խնամի ծանոթ բարեկամ սկզբունքները չեն գործում, թե մենք մեր համար կարևոր է միայն ժողովրդի շահը, բայց կներեք էլի, այսինքն ում դուք պետք է զարմացնեք նրանով, որ քաղաքապետի տեղակալի կնոջ քրոջը տեղավորում եք աշխատանքի ենել մանկապարտեզի տնօրենի։ Ում դուք կարող եք այլևս զարմացնել, որ քաղաքապետ Մարությանի կինը ուղղակիորեն միջամտում է քաղաքապետարանի գործերին, հանձնարարություններ է տալիս այս կամ այն պաշտոնյաներին, խորհրդակցություններ իրականացնում նրա հետ, վերջում էլ ասում ով դիմում գրի կամ ով զբաղեցնի այդ պաշտոնը։ Տեսեք, դուք հետաքրքիր հիշեցում արեցիք եւ ես ավելացնեմ հիշեցնեմ, որ մամուլում երբ որ սկսեցին լուրեր հայտնվել այն մասին, որ Հայկ Մարությանի կինը մասնակցում է քաղաքային իշխանության աշխատանքներին եւ ըստ էության փոխքաղաքապետի դեր է կատարում, եթե ոչ քաղաքապետի, քաղաքապետարանի մամուլի բաժինը հերքեց ասելով, որ դա ապատեգատվություն է, ի վերջո ամիսներ անց Հայկ Մարությանը ինքը ընդունեց, որ իր կինը օգնում է իրեն ղեկավարել քաղաքը։ Ընդհանրապես այս պրակտիկան ոնց է գնահատում, երբ որ պաշտոնյայի կինը, որը որևէ կարգավիճակ չունի քաղաքապետարանում կամ ցանկացած կառույցում թող լինի, ինքը պետական պաշտոնյայի փոխարեն նաև պետական կառույցում որոշումներ է կայացնում, որոնց համար ինքը պատասխանատվություն չի կրում։ Ընդհանրապես սա արդյոք կարող ենք համարել նաև ինչ որ իմաստով մոտ հանցագործությանը, որը կարող է անել պետական պաշտոնյան։ Ես կարծում եմ, որ եթե մենք խոսեինք որևէ զարգացած ժողովրդավարական պետության մասին, կայացած ինստիտուտներով, որտեղ պարզվեր, որ քաղաքականության հետ կապ չունեցող ինչ-որ պաշտոնյայի կին իրականում մասնակցում է որոշումների կայացմանը, ապա հաջորդ օրը այդ պաշտոնյան հրաժարական կտար, բայց տեսեք, մեր մոտ իրողությունները փոքր-ինչ այլ են։ Մարդիկ ընտրել են Փաշինյանին,
քաղաքապետ դարձել է Մարությանը, քաղաքապետության գործերի մի մասը իրականացնում է Մարությանի կինը։ Այսինքն այն պահից, երբ որ մարդիկ Փաշինյանին ընտրեցին, բայց քաղաքապետ դարձավ Մարությանը, արդեն այն որ ասում են համակարգը սկսեց սխալ գնալ, գործերը սկսեցին սխալ գնալ։ Եվ հիմա էլ ըստ էության դրա շարունակությունն է, որովհետև շատ անգամ ես զգում եմ, որ մեր քաղաքացիների կողմից Պաշտոնյայի նկատմամբ պահանջատիրության այդ բանը չկա, որ մենք քեզ ընտրել ենք եւ դու պատասխանատու ես քո խոստումների, քո արարքների համար։ Եվ դրա համար Պաշտոնյան, ում դիմել է Մարությանի կինը, հայտարարում է, ասում է, ինձ եկել է, ասում է, հրաժարականի դիմում ներկայացրու, դրանից հետո փոխանակ իրենք ավելի զուսպ լինեին իրենց գործողությունների մեջ, իրենք ավելի հեռու են գնում, իրենք քրեական գործ են հարուցում այդ մարդու հետ փոխկապակցված կազմակերպության վրա, որովհետև ինքը արդեն հանդիսանում է ժամանակավոր պաշտոնակատար եւ իրեն այնտեղից հանելու ճանապարհը նոր մրցույթ կայացնելն է, բայց դրան էլ չեն սպասում, իրեն ճնշում են քրեական գործի միջոցով մի հիմնարկի, որի տնօրեն նշանակել է իրեն Մարությանը, որի գործունեության գովերքը իրականացրել է եւ Մարությանը եւ վարչապետը, այսինքն այս իշխանությունները իրենց նպատակահարմարությունից ելնելով ում ուզես կսեվացնեն, ում ուզես կգովերքեն, իրենք դա կանեն, որովհետև իրենք արժեհամակարգով են Թույլ տվեք չհամաձայնել ձեզ, իրենք դա արդեն արել են, եթե հիշում եք Մոկուչյանը շարունակում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ։ Ես օրինակ 2017 թվականից մասնակցելով ընտրական գործընթացներին որպես ելք դաշինքի լիազոր ներկայացուցիչ, Փաշինյանն էլ սրա մասին շատ լավ գիտի, Մուկուչյանի հետ աշխատել եմ ընդդիմադիր կարգավիճակում որպես ելքի լիազոր ներկայացուցիչ եւ կարող եմ ասել, որ որպես ԿԸՀ նախագահ ինքը հավասարապես մեծ էլ իշխանության լիազոր ներկայացուցիչներին էլ իր պաշտոնից բխող պարտավորությունները կատարել է եւ հիմա գուցե շատերը ինձ մեղադրեն, բայց կենտրոնական ընտրական հանձնաժողովը իր պրոֆեսիոնալ ներկայացուցիչներով պրոֆեսիոնալ կերպով ապահովել է եւ նախորդ ընտրությունները եւ ներկայիս, պարզապես նախկինում կեղծումները տեղի էին ունենում տեղամասային ընտրական հանձնաժողովներում, որի վրա ուղղակի լիազորություն ԿԸՀ-ն չունի, բայց սա այլ պատմություն է։ Ուզում եմ ասել, որ իրենք ամենավատերին էլ այդ արդարացումները կարող են անել եւ ես հիշեցնում եմ այն ցույցերի ժամանակ քաղաքացիներին, ծեծողներին կամ հարձակվողներին բերել նշանակել են փոխթաղապետեր։ Այստեղ իհարկե իմ հիշատակումը չէր նշանակում, որ մենք որևէ կերպ մեղադրում ենք Տիգրան։ Այո, իրենք են, համաձայն են։ Հենց Նիկոլ Փաշինյանը իր պատգամավորական գործունեության ընթացքում ազգային ժողովում նրան անվանել է ընտրակեղծարար, ընտրությունների կեղծիչ։ Այո։ Դե դա բանը հələ դա կներվեր Փաշինյանին, հա, անդիմադիր էր, ինչ որ կամ այդպիսի պատկերացումներ ուներ, այդպես էր ասում։ Բայց հիմա ինքը ցանկացած դեպքում կարող է ոնց ասես հարմարվել, հա, օրինակ իր ամենամոտ падգամավորներից մեկը կարող է ասել, որ Վանեցյանը միշտ էլ եղել է Միքայել Մինասյանի ընկերը, բայց ասենք պաշտոնից ազատվելուց 1-2 ամիս առաջ Փաշինյանը իրան գեներալի, հա, բան է, կոչում է տվել։ Այսինքն իրենց մոտ սահմաններ չկան, իրենք որ պահին ստեն, որ պահին ինչ հարմարեցնեն, ուստի այստեղ զարմանալու բան չկա։ Եթե հիշում եք, սա ասեմ անցնեմ հաջորդ հարցին, եթե հիշում եք 2018 թվականի երբ հայտնի գաղտնալսումը ի հայտ եկավ, իշխանության բոլոր ներկայացուցիչները Facebook-ում գրում էին, որ անվերապահ աջակցում են Վանեցյանին։ Պարոն Խաչակյան, այս պահին քաղաքային իշխանությունների աշխատանքի արդյունավետությունը ինչպես կգնահատեք, եթե հնարավոր է 1-1.5 րոպեում խնդրում եմ, ելնելով այն հանգամանքից, որ օրինակ քաղաքապետ Հայկ Մարությանը ընտրվելուց 1-2 ամիս հետո շատ շռնդալից ներկայացրեց, որ անցումներ են կառուցվելու կինո հայրենիքի հետ հայտնի Խաչմերուկում, հետո մենք տեսանք, որ 1 ամիս թե 2 ամիս առաջ վերջերս այդ կառուցապատման փոխարեն ուղղակի ներկով օղակ էր գծվել, շրջանը վերջերս հանվեց, որովհետև արդյունավետություն չէր ցուցաբերել։ Եվ դա ակնհայտ էր ի սկզբանե։ Աշխատանք եւ արդյոք կարելի է սպասել, որ նախընտրական քարոզարշավի ընթացքում տրված խոստումները ի վերջո իրականանան։ Մենք ունեցել ենք մի քանի կարևոր
ճանապարհաշինական, քաղաքաշինական բնույթի ծրագրեր, որոնք Մարությանը սկզբում խոստացավ, որ կիրականացնի, հետո հնգամյա զարգացման ծրագրից պարզապես դուրս բերեց եւ այդ գումարները ուղղեց այնտեղ, որտեղ ավելի հեշտ կլինի արդյունք ցույց տալ այսպես նկարելու, ֆոտոների եւ տարածելու իմաստով, բայց բովանդակային առումով այդ արդյունքը թույլ կլինի։ Հիմա իրենք ասացին, որ գիտեք, ես գծանշումը միջանկյալ տարբերակ է, ոչ ոք չի ասում, թե այնտեղ էստակադ չպետք է լինի, բայց իրենք այդ էստակադի նախագիծը արդեն իսկ դուրս են բերել հնգամյա զարգացման ծրագրից եւ այդ գումարները ցանկանում են ուղղել 100 ավտոբուսների դեպո կառուցելու համար։ Իսկ 100 ավտոբուսների պատմությունը շատ ավելի հետաքրքիր է, այս տարի դուրս է մնալու քաղաքային տրանսպորտի գծից 450 միկրոավտոբուս, փոխարենը գալու է 100 մեծ տեղատարողության ավտոբուս եւ ես մի անգամ հաշվարկ կատարել եմ եւ ներկայացրել եմ, որի էությունը այն է, որ եթե առաջ մարդիկ միկրոավտոբուսին գազելին սպասում էին 10 րոպե, ապա այդ նոր ավտոբուսին իրենք սպասելու են 5 անգամ ավել, 50 րոպե, որովհետև 450 միկրոավտոբուսը, որքան էլ տեղատարողության առումով համապատասխանի կամ ծածկի 100 ավտոբուսը այդ 450-ին, միևնույն է ժամանակային ինտերվալների առումով այն հաճախությամբ ինչ որ ինքը կգա, տարբերությունը լինում է շուրջ 5 անգամ ավելին։ Ուստի քաղաքային իշխանությունը մի կողմ դնելով այն նոր տրանսպորտային ցանցը, որը պետք է կառուցել եւ գնալով հեշտ լուծումների ճանապարհով, բերենք 100 ավտոբուս, նկարենք, ցույց տանք, ուրախացնենք մարդկանց, գնաց այդ ճանապարհով։ Հիմա պարզ է ինձ նորից կասեմ, որ դու քննադատում ես մի լավ բան 100 ավտոբուս են բերելու, հետո նորից 100-ը կբերեն, բայց ես գիտեմ, որ հետո նորից 100-ը չեն բերի կամ նույնիսկ եթե բերեն էլ, այդպիսի 880-ա պետք, իսկ իրենք արդեն պետության արտաքին պարտքը սրանով մեծացնում են 25 միլիոն եվրոյով։ Այսինքն, եթե մենք 8 անգամ բազմապատկենք 25 միլիոն եվրոն, կտեսնենք, թե ինչպիսի մեծ արտաքին պարտք է գոյանում Հայաստանի վրա սոցիալական ծանր այս կացության մեջ, եւ բնական է, որ պետությունը դա չի անելու, Փաշինյանը դա չի անելու հանուն Մարությանի, ուստի մնալու է խնդիրը չլուծված։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատյան, մեր հարցերի պատասխան